չեմ, կաշխատիմ, ճիշտ է, 54 տարեկան եմ, բայց գիտեմ, որ աշխարը մեռնել կա, բայց ինչ գյումրեցի, որ պետք է մեռնելուց վախենա, ծովախենալու ժամանակ էլ չունիմ, ես մարաններս, ես ջերաններս կթողնին, որ ես մեռնելու մասին մտածեմ, ես իսկ ծովում ամեն աստծո ֆայտոնովս դուրս կելնում քաղաք, թե մարդ հանդիպա կտանիմ, չէ ինձի համար կպտտվիմ, այնքան պատվավոր մարդիկ են նստել իմ ֆայտոնը, Մարաջախ Բաղրամյանը, Արմեն Տիգրանյանը, Ավետիք Իսահակյանը, մեր արուն Հովհանես Շիրազը, ամեն ասոր կաշեմ ես Գյումրին ու կզարմանամ, դու իսկան էլ սիրուն քաղաք, կսեն որ մեր Գյումրին 3000 տարվա պատմություն ունի, ես չեմ սե, գիտնականները կսեն, չսեք թե էլի Լոպեսավ, օրինակի համար բանը մսեմ, հույն վենց փիլիսոպամ կա, գրող է Քսենոֆոնը, գիտեք, ըստես Քսենոֆոնով Հայաստանի միջով անցել է, ինչ խեղը Շիրակի տաշտովել է անցել, տեսել որ ես մարդիկ կավից վենց կարասների մեջ բանգը պահեն, բաղ ջուր է եղել մեջը, վրեն են կարի, կարու հատիկներ, ըստիդիկ կարեջուրն եղել է, աշխի առաջի կարեջուր Գյումրի է եղել, երբ էդ Աբդուլ Համիդը դիգը սկսեց է հայերի առաջի գենոցիդը 1895 թվին, իրանք կճարտեին, մենք կշինենք, ըբը դո երկ կստեղծեին, գիրուր կրականություն կստեղծեինք, ինչ մարդիկ ունեինք է, հեմի էլ ունեինք, ինչ շենքեր կսարկեին, այսպես դի սիրում շենքն էլ կարեջրատուն է, բոլոս Մուգուչի անունով է, իտ կոնսրոմիտ մարդ ես չեմ տեսե, մերը ծվերդի, կսեմ մի օրըմ կենգնի միադեմ սիրուն աղջիկա է, դեվից կերտա, կերտա կսե Քուրջան ուր կերտաս, կսե Քուրիշ կործտե, կսե բուրըմ ազգենք չի մանանք ովոր կերտա, ժամը յոթին ժաշկը լավ Գյումրին ավիրեց, աղաներին բոշի սադը ներսեր ավիրեց, վախ, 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 ինչ կաղկցիք ենք ունեցել, դու ինչ արեստավորներ, ինչ կուրսաններ, կեղեց գույն է, Գյումրեցի մնաց, իշխոր Խաչիկ Տաշտենցն է գրել ֆայտոն ալեկի մեջ, են ժամի տագել դինամիտ դրին, կեղացիկ եկել լցվել են քաղաք, հեմի հույսս ես իմ թորս է, արմանս, 50 թոր ունիմ, բայց ամենից շատ իսօր կսիրեմ, գիտեք ինչ երգի, այնքան երգի է, մեր Արմեն Տիգրանյանի Անուշ օպերան, ծերի ծերքիտ, ինչ օրեր էին է, առաջի հայ օպերան, ըստեղ Լեննականի մեջ լսեցինք, ուշ Անուշ, ուշ ուշ ուրի, ձիով որ կանցնեին, կթրջվեին, էհեմի ոտքերս էլ չի թրջվի, ջուր չմտած, ըմբես ծուկ կա, ըմբես ծուկ կա, ախ, արպաճա, ծուկ կուզեմ թրնեմ, է կաշե, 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 է ծուկ չկա, իսոնց խելքին աշեք, հա, ջիվանիմ լավ է գրե, մինոր քաղաք տեսանք, բանի սիրահար,
բնակիչներ հայ մոտ 20,000, իրանք սնուն չունին ապրելու համար, 7 վանք են շինել, խելքի աշեցեք։ Բայց վանքից վնաս չկա, էլ ինչ քաղաքով ժամ չունենա։ Այ պլպլան ժամն է, գիտեք ինչի պլպլան կսենք, գյումպետը թիտեղից է, որ արևը գզարգ է կպլպլան, շտետ որ աման էլ պլպլան կսենք, աստվածածինը յոտվեր կսենք, մեր մայր տաճարը, ուրեմ իսոր պատմությունը կա, անդիկենց թատոսը ծնտամեն ուստա եղը, պատշարող, ճարտարապետ չի եղը, բայց ամեն օր գնացել է Անի մայրաքաղաքը, մայր տաճարը, աշել է, եկել մեր գյումրվա մեջ սարկել է։ Ախ, Անի, Անի, քանդողի տունը քանդվի, աշխարհի ամենազարգացած հույնը քաղաք է սարկել Կոստանդինապոլիս, թուրքը գվայել է, թուրքը նստել պոլիս, քանդել է Անիս։ Կաշեք, ընտամենը 3 քար են գել է, 3 քար, խառնվել են իրա, շենքը 4 կողմից գրգել են, որ փրկեն, ապոր Անին մեր էղն էր, ինչեր կենեինք, սաղ ազգը ոտքի կայնած կսարկեր։ Այ, այսպես վարպետ է, գիտեք իշկա ֆայտոն է սարկել, ին ֆայտոն սել է ինք սարկել, զորանաս դու պապին, է ուրա, էլ տարպին էլ չույինք, լագոտները չեն ուզ է սորվի։ Իյա, ծակս կնել է, մերնի մարևուրդ է, հույսս է, ինքն է որեկուց տավտի պես պտի նստի իրա գուրգիկ ճալալին, ու պտի կշե հեյ մինչև երկիր, բերնի մարևոտ։